Պահեստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի ծառայողների կողմից 2022 թվականի հունիսի 20-ին Իրանի իսլամական հանրապետության քաղաքացի BZ-ի կողմից High Post փակбаժնետիրական ընկերության հանձնված ավստրալիական միություն ուղարկվող Արաքանիում հայտնաբերվել է ственнойաթղթե արգղի սնամեջ կողային հատվածներում իդակնված առանձնապես խոշոր չափերի 3025.76 գրամ քաշով ափիոն տեսակի թմրամիջոց Թմբրամիջոցների մաքսանենգության ծորսի եւ իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափերով թմբրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակերում նույն նորը ԲԶՆ հայտնաբերվել է հայ-իրանական սահմանի մեղրի սահմանային անցակետում եւ ձերբակալվել Պարզվել է որ վերջինս նախնական համաձայնության գալով Իրանի Իսլամական Հանրապետության մեկ այլ քաղաքացու հետ փորձել են իրենց մոտ ապօրինի պահվող առանձնապես խոշոր չափերով ափիոն տեսակի թմրամիջոցը մաքսանենք ճանապարով արտահանել Հայաստանի Հանրապետությունից սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներով հանցագործությունն ավարտին չեն հասցրել քանի որ հանցագործության դեպքը բացահայտվել է Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ը զայն մեծadrankի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նրանք հատնվում որպես խափանման միջոց է կիրառվում քրեական գործի ճերճանակներում ձերնարկվում են անձնաճշտ քնչական եւ դատավորական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները ինչպես նաեւ հանցավոր սխեմայում ներգրավված անձանց ամբողջական անձ ճերճանակը բարձելու եւ նրանց հանցավոր մտադրությունների իրագործումը խափանելու ուղությամբ Նախազգուշացում. Թմրամիջոցների առանձնապես խոշոր չափերով մաքսանենգության համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսված է ոչ 12 տարի ժամկետով ազատազրկում։ Ծանուցում. Ինտերդիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։